Ողջույն սիրելի հայրենակիցներ, եւ լավ լուր ունենք եւ վատ լուր ունենք։ Լավ լուրն այն է, որ Գյումրիում իշխանություններին Նիկոլ Փաշինյանին չի հաջողվել գտնել գետ-մեկ քահանա, ով նրա ցանկացած տեքստով, նրա ցանկացած ձևով, այսինքն մեր եկեղեցու կանոններից դուրս կմատուցեր պատարակ։ Վատ լուրն այն է, որ ավերիջ երկրաշարժի 37-րդ տարելիցի օրը դեկտեմբերի 7-ին իշխանությունները որոշել են գնալ Գյումրի եւ մարդկանց սուքը խաթարել իրենց այս արշավով եւ Գյումրու Սուրբ եկեղեցին 7 վերք եկեղեցին գրավել են, զավթել են ըստ էության, կարելի ասել, որտեղ հստակ է որ զավթել են, որտեղ գիշերը քահանաները կապարակնքել էին դռները եւ նրանք հիմա այդ եկեղեցին զավթել են, անգամ մոմավաճառներն են բոյկոտում իրենց խորով, այսինքն համապատասխան երկիշներով, իրենց հավատացյալներով, իրենց հետ բերված, բնականաբար ոստիկանության գվարդիայով, ամբողջ բարձրաստիճան պաշտոնատար վերնախավը այնտեղ է գտնվում, այսինքն բոլորին հավաքել են բերել Գյումրի, որ այդ բոլորով իրանք անեն այդ պատարակը։ Հիմա նայենք ինչա կատարվում Գյումրիում։ Չի կարելի։ Սրբապեղծություն է։ Հասկացեք մի բան, Այս Գյումրի փողոցներում են չի մարդիկ։ կարելի նմանատիպ վերաբերմունք ցույց տալ։ Երկի ղեկավար կոչվածի իրավունք ունի այստեղի վերաբերմունք ցույց տալ։ Ես ղեկավար։ Լավ, հասկացեք մի բան։ Էй ժողովուրդը։ Դա, այս Գյումրիում է, սա հիմա հենց հիմա Գյումրիում է կատարվում, բայց միաժամանակ երկու պատարակ է գնում ամենափրկիչ եկեղեցում եւ 7 վերքում, ամենափրկիչ եկեղեցում Շիրակի մարզի Գյումրիի բոլոր քահանաներն են, ովքեր որ այնտեղ ներկա են, բնականաբար գիտենք բոլորս, որ Միքայել Սրբազանը ազատազրկման մեջ է, դատապարտված է, եւ պատկերացնում եք լկտիությունն ինչումն է, եթե Փաշինյանի փաստարկն այն է, որ նրանք չեն ճանաչում վեհափար հայրապետին եւ անունը չեն ուզում տալ, այստեղ նաեւ ուրիշ հարց առաջանում, բա ըստ ձեր կանոնների Միքայել Սրբազանի վրա ոչ մի խոսակցություն դուք չունեք, ոչ մի հարց կրոնական իր դեմ չունեք, հետեւաբար իր անունը չեք կարող չտալ, չէ՞, բայց իր անունն էլ չեն տալու։ Այսինքն Ժորժ ջան, արդեն բացահայտված է, որ բարենորոգության թեմա չի։ Սրա մասին ես նախորդ իմ եթերներից մեկում խոսել եմ, որ այս կռիվը, այս խոսակցությունը, այս պայքարը բացարձակապես կապ չունի բարենորոգության հետ։ Բայց ես ուրիշ բան ասեմ։ Այն ինչ որ հենց հիմա Գյումրիում կատարվում է, սիրելի հայրենակիցներ։ Այս ամեն ինչը մեծ հաշվով նախապատրաստությունն է նրա, թե ինչ որ տեղի ունենալու մոտ ապագայում։ Ինչ է սա նշանակում։ Օրինակ, եթե կարելի է գնալ զավթել մի եկեղեցի KGB-ով, ոստիկանական գվարդիայով եւ բերել այդ եկեղեցի քո խորը երկիշներին, բերել այդ եկեղեցի քո համար ընդունելի Սրբազանին, ով որ ըստ որոշ լուրերի ունի կին, երեխա, բոլոր կանոնները խախտված այդ բարենորոգության սկզբունքների համատեքստում եւ ինչ որ քահանա, որը պատրաստ է Միքայել Սրբազանի հայտարարությունից հետո պատրաստ է մտնել 7 վերք եկեղեցի եւ այնտեղ անել պատարակ, պատկերացնում եք հետո այդ քահանան, եթե կարելի է քահանա անվանել այդ մարդկանց, այսինքն եթե այս ամեն ինչը տեղի է ունենում արդեն Շիրակի մարզում, հետեւաբար մենք ինչ ունենք, այսինքն այս նույն բանը հնարավոր է անել արդեն մայր տաճարում։ Սա ռեպետիցիան է մայր տաճարում սպասվող պատարակի, այսինքն ինչ կարող են անել, գնալ մայր տաճարը, գրավել, ոստիկանական գվարդիան մտցրել այդ տարածք, ԱԱՑ-ով բանով, բերել իրենց համար համապատասխան Սրբազան, բերել իրենց համար համապատասխան քահանա, բերել իրենց համար համապատասխան խորը, որ կերքի, հա, եւ հավատացյալներն դե գիտեք շրջիկ հավատացյալների խմբերը, որոնք ովքեր երբեք աչքի չեն ընկել իրենց հավատքով որևէ բանով, բայց այս շրջիկ հավատացյալների խմբեր կան, պաշտոնյաներ, ովքեր պարտավոր են գնալ, Գյումրիում պարտադրել են մանկապարտեզների, դպրոցների ուսումնական տարբեր հաստատությունների ներկայացուցիչներին պարտադրել են գալ 7 վերք եկեղեցում պատարակին մասնակցել, այսինքն նայեք սովորական ժողովուրդ, Նիկոլը ոնց է եկել իշխանության ժողովրդով, ժողովրդի ցույցերով բանով, չէ՞ դա, չէ՞ եղել։ Տենց չի, հա, 100,000-ավոր մարդիկ փողոցներում են։ Հիմա սովորական ժողովուրդը թողնվել է մի կողմ, որտեղ սովորական ժողովուրդը չի կարող մտնել այս սրբապղծության մեջ եւ պարտադրողաբար բերում են սովորական ժողովրդին հատված, որ ստիպված բյուջետային աշխատավարձով, այսինքն քրեական հանցագործություն են անում։ Մյուսը կրոնական կազմակերպությանը պատկանող տարածքում, այսինքն հայ առաքելական Սուրբ եկեղեցու տարածքում, զավթում են այդ տարածքը։ Էլի կրոնական կազմակերպության կանոններից դուրս պատարակ են անում, պղծում են
այդ ամեն ինչ։ Այսինքն այս բոլորը հոդվածներ են, էլի, ես հիմա չեմ ուզում ծանրաբեռնեմ ձեզ քրեական օրենսգրքի համապատասխան, այսինչ հոդվածի հիպոթեզը, դիսպոզիցիան, սանկցիան ինչա նախատեսում, բայց իմացեք, այս օրերին երկրում տեղի ունենում հանցագործություններ։ Բոլոր նրանք, ովքեր պարտադրված են գնացել, չգիտեմ, վաղը ինչ են ասելու, դպրոցի ուսուցիչ, մանկապարտեզի դայակ, չգիտեմ ով, բայց բարձրաստիճան պաշտոնատար անձինք, ովքեր պարտադրել են, պարտադրում են եւ այս process-ները տանում են ոստիկանությանը, ԱԱԾ-ին, ապօրինի հրամաններ են տալիս, այդ բոլորը դատվելու են։ Եվ վարչապետը ինքն իր դեմ ցուցմունք տվեց, նաև ինքը ցուցմունք տվեց ԱԱԾ ծառայողների դեմ, վերջին ասուլիսի ժամանակ, որտեղ ասաց, որ այո, ԱԱԾ-ին ասում ենք, որ խոսան քահանաների հետ, որ ասենք կաթողիկոսի անունը չտան պատարագի ժամանակ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը զբաղված է կրոնական կազմակերպության դոգման, կանոնակարգը 1700 տարվա ֆունդամենտը փոխելու գործով։ Ինչա թե մի մարդ կապրիզ անում, ասում է ես սենց եմ ուզում։ Այսինքն այս ձևով նրանք կարող են այո լոռու մարզում էլ կարող են պատարագ անել։ Օրինակ ես մի հարցերում ասել էի չեն կարող Շիրակի մարզում անել նման պատարագ, եւ ես ճիշտ եմ դուրս եկել։ Չեն կարող անել պատարագ։ Այն ձևով ոնց որ օրինակ արել են Երևանում։ Չեն կարող անել, որովհետեւ ոչ մի քահանա չի համաձայնվել։ Անկամ այդ կագեբեական տերորով, այդ բաներով, հարազատներով, չգիտեմ ինչերով, ինչ կանալներով են դուրս գալ այդ մարդկանց վրա, չի ստացվել այդ ամեն ինչը։ Բայց հիմա ինչա տեղի ունենում, պետքա սա ուշադրություն դարձնել։ Սա ռեպետիցիան է մայրաթորում ապագայում տեղի ունեցողի։ Այսինքն, եթե հնարավոր է այդ տեղի համայնքից ոչ մեկի ներգրավմամբ, ոչ մեկին չեն կարողացել ներգրավել։ Անկամ մոմ վաճառողն է բոյկոտ է, մոմ չկա։ Իրանց մոմը պետք է հետները բերեն, եւի բերել են։ Եթե չեն կարողանում տեղի լոկալ որևէ մեկին վերբով կանել իրանց կագեբեական ձևերով, ինչ են անում։ Բերում են լրիվ outsource են արել, էլի, այսինքն քանային outsource արել, outsource անգլերեն բառ է, այսինքն ուրիշ տեղից ծառայությունները բերել, հա, եւ այդ ծառայությունները որքանով են կանոնական, որքանով են համապատասխանում հայրաքելական Սուրբ եկեղեցու կանոններին։ Բացարձակապես ոչ մի բանով։ Քահանաները Շիրակի թեմին նաեւ ասել են, որ այդ բառը, չգիտեմ, սրբագործելու են, ոնց է կոչվում, այսինքն այս պատարակից հետո, այս շակերտներով այս պատարակից հետո իրենք բնականաբար համապատասխան կարգ են անելու այդ եկեղեցուն, որ մաքրեն այդ եկեղեցին, բայց սա նշանակում է, որ նախապատրաստվում է, օրինակ, տեսեք, Միքայել Սրբազանին կալանավորել են, դատապարտել են ազատազրկման ու իր տարածքի, իր թեմի տարածքում եկեղեցի են բռնազավթել, հետևաբար կարող են ամենայն հայոց կաթողիկոսին կալանավորել, կասեն դատապարտեն ազատազրկման թե չէ, բայց կալանքի մեջ կլինի եւ կկարողանան գնալ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, էլի outsource արած դրսից բերած քահանաներով անել պատարագ։ Ես ուզում եմ իմ բողոքի ձայնը հնչեցնեմ, թե որպես հավատացյալ, թե որպես քաղաքացի, թե որպես քաղաքական գործիչ, թե իրավագիտության մագիստրոսի աստիճան ունեցող մարդ եւ ասել, որ այն ինչ որ տեղի ունենում այսօր 7 վերք եկեղեցում, Շիրակի մարզում եւ այն ինչ որ Փաշինյանը անում է, դրանք ամբողջությամբ արգելված են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով, Հայաստանի Հանրապետության կողմից ստանձնած մարդու իրավունքների բնագավառում միջազգային պարտավորություններով մարդու խղճի դավանանքի եւ կրոնական ազատությունների համատեքստում եւ դրանք բոլորը դատապարտելի են եւ քրեորեն հետապնդելի։ Ես դատապարտում եմ այն ինչ որ այսօր տեղի ունենում հենց հիմա Շիրակի մարզում եւ նաեւ էլի եմ ուզում ասել, ես երկրաշարժ տեսած մարդ եմ, ես 7 տարեկան եմ եղել, որ երկրաշարժ եղել է, այդ արհավիրք է, այդ ավերը եւ այս օրը գնալ Գյումրի, այսինքն էպիկենտրոններից մեկը եւ այս ձևով պրծել մարդկանց սուքը միջամտել, այս ամբողջ մամուլը, այսինքն զոհերի մասին խոսակցություն չկա երկրաշարժի։ Ամբողջ մամուլը նրա մասին է, որ Փաշինյանը outsource արած պատարակ անում եւ սա սրբապրծություն է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն նաեւ սուքը մարդկանց անդորը հանգիստ է, որ պիտի սքային իրանց սուքը, դա էլ խառնել, խաթարել, ապականել եւ կանգնել մի կողմ։ Սա ոչ մի տրամաբանության, ոչ մի լոգիկայի մեջ չի տեղավորվում։ Ես դատապարտում եմ այս ամեն ինչը, սիրելի հայրենակիցներ, դուք էլ միացեք այս դատապարտմանը, ձեր կարծիքը գրեք, դուք էլ դատապարտեք եւ ձեր գործողություններով ցույց տվեք, որ չեք հանդուրժում այս սրբապղծությունը։ Այն ինչ որ տեղի ունենում հենց հիմա Հայաստանի Հանրապետությունում։ Լավ մնացեք, խնդրում եմ տարածեք այս տեսանյութը, միացեք մեր YouTube-ի ալիքին եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։